Որ կոմեդիա մենք ինչ-ի այ կերպարը նա կոպիանի ձեր դուրը եկա։ Ինչ կերպարը։ Նինջայի կերպարը որպես եղբայր ձեր դուրը եկա։ Նինջա։ Նինջա։ Նիկոլ Փաշինյանն ինչպես նրան անվանեց հեծանի վարելիս։ Այդ կերպարը ձեր դուրը գալիս է։ Այս ամեն ինչ թողած հեծանիվ եմ վարել։ Ես ինչ-ինչը թողած հեծանիվ։ Գործերը։ Հա պատկերացնեք հացել են ուտում։ Բան Հակոբյան։ Պատկերացնում եք, որ մարդիկ վարելու համար թողոցներ են փակում։ Մարդիկ հացել են ուտում։ Անվտանգության շքախումբ են հանում։ Առավոտ ժամը 7-ին ձեզ խանգարում, հա՞։ Երբ որ վարչապետը առավոտյան ժամը 6-ին հեծանիվ է քշում, որևէ մեկին խանգարում, հա՞։ Թողոցներ են փակում անվտանգության։ Ասում եմ, շատ լավ, բայց ո՞ւմ է խանգարում առավոտ ժամը 6-ին հեծանիվ քշելը։ Գիտեք որ նախիդ բան Հակոբյան, Երևանը հեծանիվի Երևանը հարմարեցված չէ հեծանիվների համար, եւ այդ միջոցառումները, որ Նիկոլ Փաշինյանի համար իրականացվում են, որ նա ապահով հեծանիվ բարի, մյուս քաղաքացիների համար օրինակ այդ բանը անվտանգային միջոցներ։ Ես արդեն ասացի, հեծանիվը վարում է առավոտյան ժամը 6-ին։ Չեմ կարծում, որ որևէ մեկին նեղություն է պատճառում վարչապետի առավոտյան ժամը 6-ին ոչ միայնակ, ենթադրենք մի 20 հոգանոց հեծանվային արշավը։ Լավ, պան Հակոբյան, նեղությունից գումար է, չէ՞, հաշկացնում, որ իր անվտանգության աշխատողները ես առանձին հեծանիվ վարելու համար չեմ կարծում, որ բյուջեից առանձին ինչպես ուղեկցում են աշխատավայր, առավոտյան ժամը 6 առանձին հեծանիվ վարելու համար պարզապես ծիծաղելի է, որ կարելի է ենթադրել, որ մենակ հեծանիվ վարելու համար բյուջեից գումար է հատկացվում։ Ադրբեջանը զորավարժություններ է անում, Փաշինյանը հեծանիվ է քշում։ Ադրբեջանը զորավարժություններ է անում, այդ թվում Թուրքիայի հետ համատեղ, Փաշինյանը հեծանիվ է քշում։ Այդ ամեն ինչ այնքան լավ է, որ այսինքն Փաշինյանը մենակ հեծանիվ է քշում։ Դե ըստ երևույթի, եթե նայում ենք անվտանգային միջավայրը, ստացվում է Փաշինյանը ոչ աշխատանքային ժամի քշում է հեծանիվ, աշխատանքային ժամի զբաղվում է նաև անվտանգության հարցերով։ Հեծանիվը մի քիչ ազնուրաց է։ Ասեցի, հեծանիվը քշում է ոչ աշխատանքային ժամի։ Իսկ աշխատանքային ժամի մի անհանգստացեք, համ անվտանգության հարցերով է զբաղվում եւ շատ պարտեսակ խոսում։ Ներքին հանդում Ջերմուկում, Գեղարքունիքում շարունակում է թշնամին մնալը, տենց հա անվտանգության հարցերով զբաղվում։ Այդ ճանաչությամբ զբաղվում, հա։ Այլ հարցեր։ Դա բան Հակոբյան ներողություն։ Դե դա հարց չի, դա դիտեք ասեմ։ Այդ փոխուն անվտանգությունը որ տրվում է բնակիչների։ Դուք մենակ դա եք տեսնում։ Չէ, ես ձեզ փոխանցում եմ սահմանապահ բնակիչների բողոքը, որ դիտեք այս ամենը որ գծվեց։ Որ սահմանը։ Սա այն տավուշում, որ ասում եք։ Գյուղի պատը, գյուղի կեսը։ Այդ ձեր համար այդ գյուղի պատն է։ Գյուղի կեսի հաշվին։ Այդ գյուղի այդ ոչ այդ պատը։ Այդ գիրանցի պատը, ես արդեն լսեցի ձեր ասածը։ Ես լավ լսեցի, այդ գիրանցի պատը, այն որ դուք ասում եք եկեղեցին դառնալու ամսքիդ, դարել, հա՞։ Ես նման բան չեմ հայտարարել։ Դե գնացել եք, կանգնել եք այն մարդկանց կողքին, ովքեր նման հայտարարություններ էին անում, ու դուք չեք ասում։ Բան Հակոբյան, ներողություն, Տանզանիայի հետ կապված բան Հակոբյան։ Արցախի եկեղեցիները Շուշիի ինչ վիճակում, Շուշիի աստվածածին։ Ես մի հատ էլ հարցս կրկնեմ։ Գիրանցի եկեղեցին մսկիթ է դարձել։ Դուք ասում եք դառնալու է մսկիթ, հարցնում եմ դարձել, հա։ Հիմա դուք ինձ հարցրեք, ես ձեզ հարցնեմ։ Դուք լրագրողին ծախտում եք դա լուսաբանելու համար։ Ինչ է լուսավ։ Չէ, չեմ նույնացել։ Լրագրողին ասում եմ, այդ գիրանց մի ասեք։ Ես ասում եմ, այդ պատը նկատի ունեմ։ Դուք արդեն ասեցիք։ Նախ դուք գիտեք, դուք լավ գիտեք, ես ինչ նկատի ունեմ։ Արդեն ասեցիք։ Արդեն ասեցիք։ Այնպես որ մի մանիպուլացիա։ Ես չեմ մանիպուլացնում։ Հիշեք, որ դուք ապագա եք խոստանում նաև Արցախի համար, ու որտեղ, այո, եկեղեցիները վերածվել են մսկիթների։ Կամ էլ հետքը ջնում են Արցախում, Արցախում տեղի ունեցել պատերազմ, պատերազմի արդյունքում Շուշի եկեղեցին մնացել է հետևանքում, պատերազմի հետևանքով Շուշի եկեղեցին մնացել է Ադրբեջանին, եւ դրա հետևանքով, ինչպես համատական եք տանում, մսկիթ չի դարձել։ Բոլորովին տարբեր բաների մասին ենք խոսում, բոլորովին։ Չէ, նույն իշխանությունն է, նույն խոստումներն է։ Դուք հիմա ի՞նչ երաշխիք ունեք, որ մի օր
կիրանցի այլ հատվածներ թշնամին չի ներթափանցելու, դիվերսիա չի լինելու։ Դուք ինչպես եք օրինակ հավատում Ադրբեջանին։ Իսկ ով ուներ երաշխիք 30 տարի։ Բայց եթե ասում ասում են այնքան բան կա մտածելու։ Մտածում են։ Մարդը հեծանի բա քշում։ Մարդը հեծանից չի քշում։ Մարդը մի հատ էլ ասեմ։ Բայց ասեք մի հատ։ Հարգելի լրագրող, մի հատ էլ ասեմ, ոչ աշխատանք, դու պատկերացնու՞մ եք մարդը քնում է։ Երեկոյան որ գնում է տուն ժամը 1-ին աշխատանքից հետո։ Այդ մարդը քնում է։ Բյուջեի հաշվին գնում է գործողումների, ընդեղել է հեծանի։ Ինչ հաշնակում բյուջե։ Ընդեղել է հեծանի։ Ինչ բյուջեի հաշվին, բյուջեի հաշվին, մի հատ էլ խնդրում եմ ասեք, որ օրինակ Մոսկվայում Ռուսաստանի քաղաքացիներին անհարմարություն է պատճառում, փողոցներ են փակում, ինչի այդպիսի բան անում։ Ես Մոսկվայի քաղաքացիների մասին չեմ մտածում, մեր քաղաքացիների մասին եմ մտածում։ Տեսեք, այս իրադարձությունները, որ հիմա տեղի են ունենում Հայաստանի Հանրապետությունում, հաշվի առնելով Ադրբեջանի հետ հարաբերությունները եւ արտաքին Չլսեցի, մի հատ էլ ասեք։ Հաշվի առնելով Ադրբեջանի հետ հարաբերությունները եւ այն վտանգը, որ իշխանցին ասում են, որ պատերազմ լինելու, այս ֆոնին ես Նիկոլ Փաշինյանը եւ գործողումների ժամանակ եւ Հայաստանում բարբերաբար հեծանի վարելով են զբաղված, արդյոք դա չի անդրադառնում Հայաստանի վարչապետի գործունեությունը, ինչ բանը, ինչ կասեք։ Կներեք, ասենք գործողումների ժամանակ, որ հանդիպում է ներողություն, որ հանդիպումա, բա հետ եք ասում։ Մենք ասում ենք iPhone-ի եւ Հայաստանը կառած է պատերազմի սպառնալիքի առջեւ, ատակին սպառնալիքներով աշխատում է։ Երբ երկրի վարչապետը զբաղված է հեծանի քշելով, քննադատվում է դրա համար։ Եվ մենք սրանով հարգելիս երկրի վարչապետը առավոտյան հեծանիվ է քշում, կեսօրին հանդիպում է Մակրոնի հետ, այլ երկրի ղեկավարների հետ, այդտեղ ի՞նչ խնդիր եք տեսնում։ Վերջին անգամ Հայաստանում երբ է զորավարժություն տեղի ունեցել։ Ես չգիտեմ։ Ինչու՞ չգիտեք։ Ո՞նց ինչու՞ չգիտեք։ Իսկ դա ձեզ ոչինչ չի նշում, որ դուք չգիտեք։ Ինչ պետք է հուշի։ Բայց ինչ պետք է հուշի, որ ես չգիտեմ վերջին անգամ։ Մի հատ հուշեք, ինչ պետք է հուշի։ Բայց Հայաստանում ոչ մի գործընթաց չեք տեսնում։ Հակառակը, իշխանական ճշտամի պետությունն ասում է, որ պետք է Հայաստանը հրաժարվի իր բանակից։ Հրաժարվում է։ Ախր դուք նոր հետ էի ասում, դուք ավելի շատ հետևում եք ինչ ասում Ադրբեջանի ղեկավարը, ադրբեջանական մամուլը ինչ ա գրում, քան մենք ինչ ենք անում։ Այն որ մենք զենք ենք ձեռք բերում, դա չեք տեսնում, որ Հնդկաստանից օրինակ զենք ենք ձեռք բերում, բայց որ Ադրբեջանի ղեկավարը ասել է, որ Հայաստանը պետք է այս ինչը անի կամ չանի, դուք դրա մասին եք առավոտից երեկո խոսում։ Ադրբեջանի ղեկավարի բոլոր հայտարարությունները գործողություններ են։ Ես մի ռոպեից գնամ դահլիճ, որովհետև կարևոր ներողություն եք հարցել, ես տամ դառնելով Տանզանիային, հա։ Տեսեք, նախկինում հայ ժողովուրդը այդ անապատների, սաֆարիների հետ կապված մի այսպիսի վերաբերմունք ուներ, որ երկրի ղեկավարը կամ նրա ընտանիքի անդամները գնում են այնտեղ, ծախսվում է բյուջեի փողերը եւ այլն, գոնե այդպես դա մեկնաբանում։ Ես կարող եմ վստահեցնել, որ Աննա Հակոբյանի այսը բյուջեի հաշվին չի եղել։ Կարող եմ վստահեցնել։ Հասարակության ընկալման տեսանկյունից ինչ կանով է ճիշտ օրինակ գնալ ներողություն։ Հենց այնպես։ Շորջան, գիտեք, ասենք Աննա Հակոբյանը իմ քույրն է։ Եվ ես վստահ եմ, որ Աննա Հակոբյանը բյուջեի հաշվին չէր գնա որևէ անձնական այցի։ Մամուլում հրապարակում կար հաշվում։ Նախկինում էլ է գնացել։ Աննա Հակոբյանն է, եթե կարելի է ես իմ Տանզանիա։ Դա ուրիշ տեղ է գնացել։ Հասարակությանը։ Նախկինում էլ ուրիշ տեղ է գնացել։ Իմ հարցը այն մասին է, որ ինչու իշխանությունը այդ առաջին դեմքերը չեն հետևում, թե հասարակությունն ինչ կմտածի, ում հետ կասոցացնի, ինչ ընկալումներ կունենա, ինչու չեք խոսապում այդ իրավիճակը։ 2026 թվականին տեղի կունենան խորհրդարանական ընտրություններ, հասարակությունը իր վերաբերմունքը, այդ թվում նաև Տանզանիայի այս ձեր մատնանշած այցի հետ կապված, իր քվեով ցույց կտա իր վերաբերմունքը։ Կներեք, ասում եմ, դուք այդ Տանզանիայի հետ կապված նշանակներ նախկիներ քաղաքական կապիտալ դարձրեցիք, պայքարեցիք, դարձրեցիք հանդիշանալու մեծ բան, ու եկաք իշխանություն։ Եթե սա MPC մեծ իրադարձություն է, որ կդառնա, որ նախկինում չի եք եթանում։ Թույլ կտակ։ Եթե սա այս MPC մեծ իրադարձություն է, որ որևէ մեկը կարող է դարձնել այդ ձեր ասած մեծ, ինչ էիք ասում,
իրադարձություն եւ քաղաքական կապիտալ թող դարձնեն եւ արդեն ասած 2026 թվականին 2026 թվականին մեր քաղաքացիները իրենց գնահատականը կտան նաեւ այդ հարցը։ Շնորհակալություն, ես գնամ արդեն, ես գնամ շնորհակալություն գնամ